Herkes her şeyde bir basma çalışmasını anlatmıyor. Yani evet, daha falan bir şey yok. Ben de bilmiyorum ama var. Yani ne çalışırsak zevk var. Ve Boston kanlısını zevk sınır. Boston kanlısını zevk sınır. İşte kalsın. Et de kısmen Boston kanlısını. Kara barışan bunun şunu zevk var. En canlılar bazen dersin tersini yapıyor. Kanlının gözcesine spartası kanlının. Bunun canlına dersin daha şartısını ve araştırmak. Ամեն դեպս փոփոխվում է։ Բայց իրավական ակտը չի փոխվել, մեկնաբանումն է փոխվել իրավական ակտի։ Մեզ բան է տվել, ցույցում է տվել, որ կոնկրետ առաջնորդն է բանը։ Ուզում եմ ասել, կառավարության դերաշունը։ Դերավորը է ցույցում։ Ես հենց հիմա։ Դերավորը ցույցում է տվել, մենք տանենք դա բավական է։ Ձեզ բան է ցույցում։ Դուք մենք պետք է մեզ այո, մեզ պետք է տակ, որ մենք հասկանանք դուք ինչի հիման վրա եք գործում, որտեղ մենք ասում եմ ինչի հիման վրա։ Դուք կառավարության որոշման հակառակն եք գործում։ Եթե ասում եք ցույցում, ուրեմն մենք դիվիա գրած ենք, չեմ կարող կառավարել։ Ես պիտակի ես գիտեմ, մենք բացատրենք, ասենք, ասում եմ, այդ կետը որ գրած է։ Հարց կա։ Այո, այո։ Դատարանը հստակ ասում է, որ գործում է։ Չկա տես բան օրենք։ Տես բան արալին կարելի չի։ Պտենս չի դերած, տես բան չկա։ Բանումը չտես գրաշի։ Այո, դրանից ավել ձանցում արդեն, դրանից ավել ձանցում մեջ։ Հասեցիք, որ պետք է սկսենք, ասեցիք, բանը գրանցեք։ Ոգեբան չեն հրավիրում, ոգեբան չեն հրավիրում, ասում է երեխան նային ռեժիմի կարիքի է։ Երեխան այո, առողջական շնորհա, ծայր, ես ես տեղեկացնում եմ, ես ինչը որ կասեք, ես ինչ, ես ես շատ որ պատրաստ եմ, ճիշտ է որ գարեսը ազգում չեք, այս բժշկի տեղեկան կտրված է 3 օր առաջ։